ուրեմն բարի երեկո բոլորի, շատ ուրախ եմ, որ այսօր եւս արդեն ունեմ ձեզ հետ խոսելու, առաջին անգամ խոսեցի պահքի կարևորության մասին եկեղեցի մեջ, այսօր իմ թեման կամ նյութս է հայաստանյայից առաքելական սուրբ եկեղեցու խորհուրդները, 7 խորհուրդները, ուրեմն թեման շատ ծավալուն է, եւ այսօր պիտի փորձեմ քարոզի նման չներկայացնել, այլ իրապես դասախոսության նման ներկայացնել, որովհետեւ մտածեցի աստվածաշունչը դեռ կունենա ձեր հետ, բայց դուք եկել եք որպես դասախոսության, ես էլ որպես դասախոս կհանդիսանամ այսօր։ Ուրեմն խորհուրդներ թեման ինքը իրենով իր 7 տարբեր մասերով շատ ծավալուն եւ ընդգրկուն թեմա է, որտեւ եկեղեցու այս սուրբ իրականությունները կամ իրողությունները ամբողջապես իբրև ծեսեր սրանց այս 7 խորհուրդների մեջ են ամփոփված, որոնք որ հիմնված են ամբողջ Աստվածաշնչի վրա եւ Քրիստոսավանդ խորհուրդներ են սրանք։ Ուրեմն նախ տեսնենք, թե ինչ է խորհուրդը։ Խորհուրդը արտաքին զգալի նշան է, որի տեսանելի ձևերի միջոցով Սուրբ Հոգին իր անտեսանելի շնորներն է պաշխում։ Ուրեմն սա բանաձևում է մեր եկեղեցական հայրերի կողմից։ Խորհուրդների միջոցով մարդը կապի մեջ է մտնում Աստուծո հետ, մարդկայինը հարաբերություն է ստեղծում Աստվածայինի հետ, որի միջոցով նաև Աստվածային շնորները հեղվում են մարդկանց վրա։ Խորհուրդը պետք է կատարվի անպայման օծված հոգևորականի միջոցով։ Եթե բացեք առաջին Կորինթացից 4-րդ գլուխ առաջին համար, խնդրեմ, որ ընթերցես այդ մեսեջը։ Առաջին 4-ի 1-ը ուղղակի։ Առաջին Կորինթացի 4-ի առաջին համարը։ Այսպես մարդիկ թող համարեն մեզ իբրև սպասավորներ Քրիստոսի եւ տնտեսներ Աստծո խորհուրդների։ Ուրեմն առաքյալի խոսքն է սա, թող մարդիկ մեզ համարեն սպասավորներ եւ տնտեսներ։ Ուրեմն այդ խորհուրդների սպասավորներն ու տնտեսները օծված հոգեորականներն են։ Եկեղեցու վարդապետության համաձայն խորհուրդները կատարողը քահանան չէ իրականության մեջ, այլ հենց ինքը Քրիստոս Հիսուս։ Քահանան պարզապես միջոց է կամ գործիք Աստուծո ձեռքում։ Հայ եկեղեցին արևմտյան եւ արևելյան եկեղեցիների հետ ընդունում է քանի խորհուրդներ, արդեն ասացին, 7 խորհուրդներ։ Ովքեր գիտեն այս խորհուրդները, կարող եք ասել։ Մկրտություն, Սակ ամուսնության, ուրիշ, դրոշ, աֆեկ, կնունքը ասացին։ Խորհուրդ է, բայց 7-ի մեջ չէ։ Հաղորդություն, ուրեմն մկրտություն, գրեք ձեր մոտ, մկրտություն, դրոշ, ապաշխարություն, օրացակ, հաղորդություն, ամենակարևորներից, ձեռնադրություն, պսակ ամուսնության եւ 7-րդ կարգ հիվանդած, կարգ հիվանդած։ Սրանցից մկրտությունն ու հաղորդությունը հիմնվեցին, ուրեմն մկրտությունը, հաղորդությունը այս բոլորից հիմնվեցին հենց Քրիստոսի կողմից, իսկ մնացած խորհուրդները ավելի ուշ ավելացան մեր ծիսակարգի մեջ, մինչև 12-րդ տարը, որոնք նույնպես հիմնված են Աստվածաշնչի եւ Քրիստոսի այս կամ այն խոսքի վրա։ Մկրտությունը, դրոշմը, ապաշխարությունը եւ հաղորդությունը պարտադիր են բոլոր քրիստոնյաների համար։ Եթե մեկը իրեն քրիստոնյա է համարում, ապա այս մկրտություն, դրոշ, ապաշխարություն եւ հաղորդություն պարտադիր պետք է ունենա։ Իսկ ձեռնադրությունը, պսակը, սրանք կամավոր բաներ են, ովքեր կուզեն քրիստոնյաներից կամուսնանան, ովքեր կուզեն իրենց կնվիրեն Աստծուն եւ ձեռնադրություն կստանան։ Այո։ Իսկ օծումը, ձեռնադրություն եւ օծումն էլ նրա մասն է, խոսանք նրա մասին։ Հիմա ես կաշխատեմ ամփոփ բոլորը ներկայացնել եւ նաեւ ձեզ առիթ տալ հարցու պատասխանի, լավ, որպեսզի անընդհատ ընդմիջումներ եւ նյութի շեղում չլինի։ Կարգ հիվանդացը ավելի եզակի է հանդիպում իր ամբողջության մեջ, իբրև խորհուրդ։
Ուրեմն առաջին մկրտություն, բոլորդ հավանաբար այստեղ մկրտված եք, ճիշտ է։ Բոլորդ հասկացել եք ինչ է մկրտությունը, ինչ է մկրտվելը։ Ոմանք այո, որովհետև հասուն տարիքին, ոմանք ոչ, որովհետև երեխային եղել։ Մկրտության միջոցով ուրեմն մարդը մաքրվում է սկզնական մեղքից եւ հոգեոր ծնունդ է ստանում։ Մկրտությամբ երախան, որ երախա բառը նշանակում է չմկրտված, ոչ թե երախա, այլ երախա։ Որդեգրվում է երկնավոր հորը, դառնում է ժառանգակից Քրիստոսին եւ մաքրվելով դառնում է Սուրբ Հոգու տաճար։ Այսպիսով անձը դառնում է եկեղեցու անդամ եւ Քրիստոս բնակում է նրա մեջ, նրան դարձնելով նոր մարդ եւ նոր անձ։ Քանի դեռ անձը մկրտված չէ, նրա վրա ոչ մի խորհուրդ չի կարող կատարվել, աղոթություն եւ այլն, ծերնադրություն, որևէ բան չեք կարող անել, քանի դեռ մկրտված չի անձը։ Մեր եկեղեցում մկրտություն կատարվում է ջրի մեջ եւ 3 անգամ ընկղվում է մկրտվողը հանուն Սուրբ Երրորդության։ Այն խորհրդանշում է Քրիստոսի նաեւ քավչարար գործը, որը մկրտում ենք, ասում ենք հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգուի Սրբո, 3 անգամ ընկղվում ենք նրան ջրի մեջ։ Բայց նաև խորհրդանշում է Քրիստոսի քավչարար գործը, այսինքն Քրիստոսի ամբողջ փրկագործությունը, ջրի մեջ մտցնելը նրա մահն է խորհրդանշում, ընկղումը թաղումը եւ ջրից հանելը հարությունը։ Ուրեմն այս 3 անգամ ընկղումը սա է նաև խորհրդանշում։ Եթե բացեք Ռոմեացիս 6-րդ գլուխ 3-ի 11 համարները, քեզ մոտ բացված էր արդեն հայտ, խնդրեմ, որ կարդաս։ Եթե կարելի է ուշադրություն, կամ չգիտեք, թե մենք բոլորս, որ մկրտվեցինք Հիսուս Քրիստոսով, նրա մահով է, որ մկրտվեցինք, մկրտությամբ թաղվեցինք նրա հետ մահվան մեջ, որպեսզի ինչ որ Քրիստոս մեր ներից հարություն առավ, ինչպես որ Քրիստոս մեր ներից հարություն առավ Սուրբ Պարկով, նույնպես եւ մենք քայլենք նոր կյանքով, որովհետեւ եթե նրա մահվան իմանությամբ ընկատից եղանք նրան, ինչպես պիտի մենք նաև դրա հարության նմանության։ Այս իմացեք, որ մեր միջի հին մարդը խաչվեց նրա հետ, որպեսզի քայքայվի մեղքի մարմին եւ այլևս մենք չծառայենք մեղքին, որովհետեւ որ մեռում է, ազատ է մեղքից, իսկ եթե մեռանք Քրիստոսի հետ, հավատում ենք, թե նրա հետ կապրենք։ Գիտենք, թե Քրիստոս մեռողներից հարություն առած լինելով, այսուհետև չի մեռնի եւ մահը նրան այլևս չի տիրի, որովհետեւ նա, որ մեռավ մեղքի համար, մեռավ մեկը միշտ, եւ նա, որ կենդանի է, ինքնին Աստծո համար։ Այո, ուրեմն մեղավոր մարդը քայքայվում է եւ վերածնվում է նոր մարդը մկրտության միջոցով, այսինքն հին մարդը մեռնում է եւ նորը հարություն առնում։ Կխնդրեմ նաեւ Կողոսացիս 2-րդ նամակ 12-րդ գլուխ 12-րդ համարը ընթերցես, այո։ 2:12 շատ լավ։ Կողոսացիս։ Ուրեմն թաղվելով նրա հետ մկրտության մեջ, դրանով իսկ նրա հետ հարություն առաք Աստու զորության հավատալով, որը նրան հարություն տվեց մեռելներից։ Okay. Ուրեմն Քրիստոսի հետ չարչարանակից ենք լինում մկրտության ժամանակ, գիտակցաբար կամ անգիտակցաբար, եւ նրա հետ հարություն ենք առնում դառնալով քրիստոնյա, Քրիստոսի ժառանգորդ։ Մկրտվողը, այսինքն մկրտողը ավելի ճիշտ, պետք է անպայման քահանա լինի, սա պայման է, եւ կամ քահանայական կարգ ունեցող եկեղեցական, ամեն մարդ չի կարող մկրտություն կատարել։ Մկրտվողը երբ չափահաս է, նա պետք է մկրտությունից առաջ ապաշխարի, այսինքն հասկանա ինչ է մկրտությունը, ինչ խորհրդի պիտի մոտենա եւ ապաշխարության շրջան ունենա։ Իսկ անչափահաս երեխայի համար կնքահայրերն են ստանձնում երեխայի հոգևոր դաստիարակությունը, մինչև որ չափահաս դառնա։ Ուրեմն եթե սա չի նշանակում, որ ծնողը ամբողջությամբ հեռու պիտի մնա երեխայի հոգևոր դաստիարակությունից, պարզապես ծնողը եւ կնքահայրը միասին երեխայի, երբ որ փոքր է, անչափահաս է, նրա հոգևոր դաստիարակությունը պետք է ստանձնեն։ Եթե հեռու ընտանիքից ծնողները մահանում են, այդ դեպքում կնքահայրը ամբողջությամբ վերցնում է այդ ընտանիքի հոգսը, մանավանդ հոգևոր ոլորտը, երեխաների հոգևոր զարգացումը։ Կնքահայրը պետք է լինի նույն եկեղեցու անդամ։ Մկրտությունը կատարվում է եկեղեցու մեջ,
բացառությամբ, եթե մկրտվողը հիվանդ է կամ մահամեղ, երեխաներ կան, որ ծնվում են և շատ կարճ կյանք են ունենում, այդ դեպքում հնարավոր է, որ հոգևորականը գնա հիվանդանոցները և այնտեղ մկրտություն կատարի։ Եթե ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ բնական է, ուրեմն մկրտությունը պետք է լինի եկեղեցու մեջ, որովհետև սա եկեղեցու խորհուրդ է։ Ուրեմն մկրտությունը մեկ անգամից ավել չի կարող լինել, քանի որ այն հոգևոր ծնունդ է։ Ինչպես որ մարդը երկու անգամ մարմնավոր կերպով չի կարող ծնվել, այնպես էլ հոգևոր ծնունդը միայն մեկ անգամ կարող է լինել։ Որոշ մարդիկ մեր աղանդավորների, մեր սիրելի աղանդավորների ճանկերն են ընկնում, և այս մարդկանց սկսում են մտները խախտել, թե ձեր մկրտությունը իրական մկրտություն չէր կամ վերածնում չէր, մեր մկրտությունը սա իրականության մեջ, եկեղեցու ծոցում է լինում իրական մկրտությունը, և այն վավերական է, Աստուծո մոտ գրանցված, որովհետև այդ անձը որդեգիր է Աստծո այլևս։ Ուրեմն Եփեսացիս գրքի 4-րդ գլխի 5-րդ համարում Պողոս Առաքյալն ասում է. «Մի տեր, մի հավատ և մեկ մկրտություն»։ Միայն մեկ դեպքում, երբ անձը մկրտված չէ Սուրբ Երրորդության անունով, կատարվում է վերստին և ամբողջական մկրտություն։ Հնարավոր է, որ առիթ չի ունեցել անձը եկեղեցու մկրտվելու, հանկարծ ու հանկարծ աղանդավորների ձեռքն է անցել, իրեն ինչ-որ ջրով կամ ցողելով մկրտել են, բայց եթե Սուրբ Երրորդության անունով մկրտված չի, անպայման պետք է մկրտվի, կամ միամտաբար գնացել է ինչ-որ տեղ, ինչ-որ ձևով, եթե Սուրբ Երրորդության անունով մկրտված չէ, ուրեմն անպայման վերստին պիտի մկրտվի։ Մկրտության բաժիններն են ուրեմն, առաջին ապաշխարություն, երկրորդ հրաժարում մեղանչական աշխարից և դարձ դեպի Աստված ու հավատքի խոստովանություն, հետո մուտք եկեղեցի, արդեն մաքրված և պատրաստ վիճակով, և ապա բուն մկրտությունը։ Մկրտությանը հաջորդում է այսօր դրոշմի խորհուրդը, երբեմն դրոշմը առանձին է եղել, բայց այսօր եկեղեցին երկու խորհուրդները միասին է անում։ Դրոշմը Սուրբ Հոգու շնորհների հեղման և ընդունելության, Սուրբ Հոգու ընդունելության խորհուրդն է։ Ուրեմն մկրտության մաքրվում ենք, դրոշմվելով ընդունում ենք Սուրբ Հոգու շնորհները մեր մեջ։ Այս խորհրդի միջոցով միուրոնով օծվում են մարդու մարմնի զգայարանները, որպեսզի մարդն իր ամբողջ զգայարաններով միայն աստվածային ներկայությունը զգա, շոշափի, ճաշակի, հոտոտի և դեպի Աստված իր քայլերը անսասան ուղի։ Առաքելական շրջանում մկրտությունից հետո առաքյալները ձեռք էին դնում մկրտվողի վրա, որպեսզի Սուրբ Հոգին ստանար։ Եթե բացեք գործ կառաքելոց 8-ի 14-ից 17-րդ համարները կտեսնեք, և նաև 19-րդ գլխի 1-ից 6-րդ համարները։ Հետագայում եկեղեցու մեջ մտավ նաև Միուրոնի գործածությունը, Սուրբ Յուղի կամ Միուրոնի գործածությունը, որը փոխարինեց այսօր մեր եկեղեցու մեջ ձեռք դնելու սովորությանը։ Ուրեմն մկրտությունից հետո ոչ թե մենք ձեռք ենք դնում Սուրբ Հոգու շնորհները ստանալու համար, այլ զգայարանները 13 տեղ մարդու մարմնի վրա Սուրբ Միրոնով դրոշվում են։ Դրոշմը նույնպես անկրկնելի խորհուրդ է։ Մինչև հիմա ինձ հետ է, կարողանում եք շարունակ հետևել։ Մասնենք ապաշխարության խորհուրդին։ Մեղքերի համար զղջալը և դրա համար մաքրման շրջան անցնելը կոչվում է ապաշխարություն, որն ավարտվում է հոգևորականի կողմից թողություն շնորհելով։ Այսինքն ամբողջ շրջան դուք ապաշխարության մեղքի զղջում ենք ապրում բոլորս միասին, մոտենում ենք հոգևորականներին, խոստովանում և հոգևորականը մեզ մեղքերի թողություն շնորհելով։ Աստվածորդին մարմնացավ, որպեսի մարդկանց ազատի մեղքերից և դեպի Աստված առաջնորդի։ Սակայն իր առաքելության շարունակողները այսօր եկեղեցու սպասավորներն են, քահանաները։ Քրիստոս այդ իշխանությունը տվեց իր առաքյալներին, որոնք էլ փոխանցեցին եկեղեցու հայրերին, եպիսկոպոսներին ու քահանաներին։ Մատթեոս 18:18 ասում է. «Ինչ որ կապեք երկրի վրա, Քրիստոսը իշխանություն է տալիս առաքյալներին, ընտրում է նրանց, ասում է. «Ինչ որ կապեք երկրի վրա, կապած պիտի լա երկնքի մեջ, և ինչ որ արձակեք երկրի վրա, արձակված պիտի լինի նաև երկնքի մեջ»։
կամ Հովանու 20-րդ գլխի 22-ից 23 համարները ասում է Քրիստոս ասում է ինչպես որ հայրը ինձ ուղարկեց ես էլ ձեզ եմ ուղարկում առաքյալներին եմ ուղում եւ երբ սա ասաց փչեց նրանց վրա ասելով արեք Սուրբ Հոգին եթե որևէ մեկին ներեք թող ներված լինի եթե որևէ մեկին կապեք թող կապված լինի Ապաշխարությունը պետք է լինի ճշմարիտ եւ անկեղծ զղջում վխած սրտի եւ հոգու խորքերից եւ այն պետք է իբրև խոստովանանք արվի հոգեվոր սպասավորին որպեսզի թողությունն էլ մեղքերի թողությունը լիարժեք լինի Խոստովանանքից հետո անձը նաեւ պետք է ինքնամաքրման շրջան անցնի հատուցման ու բարի գործերի կատարմամբ նայած թե անձ, այսինքն ամեն մեկս, երբ որ զգում ենք, որ մեղք ունենք, այդ մեղքի համար խոստովանվում ենք, գալիս ենք եկեղեցականի հետ խոսում ենք, որ այս դժվարությունն ունեմ, ինձ մեղքի է թողում, հոգևորականը ըստ այդ բժշկական լեզվով ասած սիմպտոմի, նայում է, տեսնում է, ինչ է այդ հիմքը, այդ մեղքի հիմքը, ձեզ ըստ դրա բուժում է առաջարկում, ինչպես որ հիվանդությունն է, այնպես էլ բժշկությունը կա, ինչպես որ հիվանդությունն է, այնտեղ էլ տեղամիջոցը կա, այնպես որ հոգևորականն էլ հոգևոր զենքերն է տրամադրում հավատավոր իր ժողովրդին, որպեսզի այդ ձևով ինքնամաքրման կարողանան անցնել։ Խոստովանանքի երկու ձև կա մեր եկեղեցու մեջ, ընդհանրական խոստովանություն և առանձնական խոստովանություն։ Երբ ընդհանրական խոստովանության լավագույն ձև կարող է լինել, բոլորդ եկեղեցի գնացել եք, երբ որ քահանան պատարակից առաջ դառնում է ժողովուրդը եւ ասում է խնդրում եմ ձեզ այն բոլոր մեղքերը որոնք ես մարդկայնորեն կամ թե ակամա կատարեցի խնդրում եմ որպեսի Աստծուց իմ մեղքերի համար թողություն խնդրեք սա ընդհանրական խոստովանության շատ գեղեցիկ դասական ձև է եւ մինչեւ հիմա մեր եկեղեցին ունի նաեւ ընդհանրական խոստովանությունը երբ որ բոլորը եկեղեցուն հավաքվում են խոստովանության բանաձևն է կարդացվում եւ քահանան թողություն է տալիս Բայց նաև կա անհատական խոստովանությունը, ժամանակի ընթացքում նաև սա ձևավորվեց, հիմա մեր եկեղեցին երկու խոստովանության ձևերն էլ ընդունում և գործածում է։ Եվ քաջալերելի է, եթե մարդը, հավատավորը, քրիստոնյան ունի խոստովանահայր, շատ օգտակար է իր հոգևոր կյանքի համար։ Այսքանը ապաշխարության մասին, հիմա անցնենք Սուրբ հաղորդությանը, Սուրբ հաղորդության խորհուրդ։ Հաղորդությունը այն Սուրբ խորհուրդն է, որի միջոցով սրբագործված հաց ու գինին դառնում են Քրիստոսի մարմինն ու արյունը։ Մատթեոս 26-րդ համար, 28-րդ 26-րդ գլուխ, 28-րդ համար ասում է. «Առեք, կերեք, այս է իմ մարմինը, խմեք սրանից, այս է իմ արյունը»։ Ուրեմն հաղորդության խորհուրդը սրանով Քրիստոսի կողմից հաստատված խորհուրդ է, կարող եք Մարկոսի և Լուկասի ավետարանների մեջ հանդիպել։ Հաղորդության կենարար և կենսատու հաղորդությունը կենարար և կենսատու է քրիստոնյայի համար։ Քրիստոս հաղորդության միջոցով բնակվում է մարդկանց սրտերում և հոգիներում և նրանց միավորելով դարձնում է Սուրբ Հոգու տաճար, ամենքին առաջնորդելով դեպի հավիտենական կյանք։ Քրիստոս ասում է, ով որ իմ մարմինս ուտի և իմ արյունս խմի, հավիտենական կյանք պիտի ունենա, և ես նրան վերջին օրը հալություն առնել պիտի տամ։ Հովանես 6-րդ գլուխ 55-րդ համար։ Պաստորեն հաղորդության միջոցով Աստված նորոգում է մեզ ամբողջովին, ամբողջապես, և միացնում է մեզ Աստվածայինին ու սրբությանը։ Հաղորդություն, երբ որ ասում ենք, նույն պատարակն է, որը նշանակում է նաև ընծայաբերում, նվիրաբերում, զոհագործություն։ Ինչ է տեղի ունենում այս հաղորդության ժամանակ, շատ գեղեցիկ ձևով նկարագրում է մեր շարականը, Քրիստոսի մեջ մեր հայտնեցավ, երբ որ պատարակի ընթացքում երգում ենք, կարող եք արտասանել միասին։ Քրիստոսի մեջ մեր հայտնեցավ, որև Աստված աստ բազմեցավ։ Խաղաղության ձայնը իջեցավ, Սուրբ Ողջույնի հրաման տվավ, եկեղեցի սիրանց եղավ,
Համ հույրս հոտ նման թշնամությունը հերացավ, սերը տանում, սրպեցավ, այո, ուրեմն այս սիրո ջերմության մեջ Քրիստոս բոլորիս մեկ է, ամբողջացնում է, ամբողջ քրիստոնյա աշխարը, եկեղեցիները, հրեշտակները, ապրողներն ու ընջեցյալները այս հաղորդության մեջ մեկ են դառնում, միաժամանակ, աստվածային սիրո, խաղաղության ու Քրիստոսի ներկայության մեջ. Պատարակը բաղկացած է 4 մասերից, վստահեմ, որ սրանից հետո կխոսեմ, բայց ես շատ հպանցիկ պիտի անցնեմ. Առաջին մասը կոչվում է պատրաստություն, ուրեմն առաջին մասում մենք պատրաստվում ենք և մաքրվում թե հոգևորականը, թե աշխարականները, հավատացյալները հոգևոր կերպով իրենց հոգիները պատրաստում են պատարակին, աղոտներով իհարկե, և երկրորդ մասը կոչվում է երեխայից պատարակ կամ պաշտոն ճաշու. Սա մտքերի լուսավորության, փորձում ենք մեր մտքերով նաև լուսավորվել, որպեսզի մեր մտքերով կարողանանք ըմբռնել, ոչ միայն հոգով, այլ նաև մտքով ըմբռնել աստվածային այդ լույսը, աստվածային ճշմարտությունը, նորից աղոթներով, ընթերցումներով և հավատամքի նաև արտասանության։ Երրորդ մասը հավատացելոց կամ սրբեցելոց պատարակն է, սա բուն հաղորդության խորհուրդն է, այստեղ է, որ հաղորդվում ենք, ճաշակում ենք Քրիստոսի մարմինն ու արյունը և ընդունում ենք Աստծուն մեր մեջ։ Եվ չորրորդ մասը արդեն օրհնություն կամ արձակում, սա այդ մեծ հրաշալի խորհուրդից, հաղորդությունից հետո քահանան ամբողջ ժողովրդին օրհնում և ուղարկում է իրենց տները։ Այսքանը սուրբ հաղորդության մասին, հիմա անցնենք 5-րդ խորհուրդին եկեղեցու, որ կոչվում է ձեռնադրություն։ Ձեռնադրությունը այն հոգևոր խորհուրդն է, որով Աստուծո և իր եկեղեցու ծառայության համար կոչված անձը առաքելական հաջորդականության շնոր, նվիրապետական իշխանություն և կարգ է ստանում։ Ձեռնադրությամբ ընծայված անձը իրավունք ու շնոր է ստանում Աստծուց սուրբ պատարակ մատուցելու, շնոր փոխանցելու, մեղքերը ներելու, ավետարան քարոզելու և ուսուցանելու։ Այս խորհուրդը սկսվեց Քրիստոսի առաքյալների ընտրությամբ, այնուհետև Պենտեկոստեին, հոգեգալստյան սուրբ հոգու իջմամբ։ Առաքյալներն էլ իրենց հերթին այս հաջորդականությունը, հաջորդականության շնորը պաշխեցին ու փոխանցեցին իրենց աշակերտներին, եկեղեցու հայրերին, եպիսկոպոսներին, քահանաներին և եկավ, ասավ մինչև մեր օրերը։ Եթե բացեք Գործ Կարաքելոց 6-րդ գլխի 6-րդ համարը, կկարդանք. «Ուստի ընտրեցին Ստեփանոսին, Փիլիպոսին, Պրոքորոնին, Նիկանովրային, Տիմովնային, Պարմենային, Նիկողայոս Անտիոքացուն և նրանց առաքյալների առջև կանգնեցրեցին, նրանք էլ առաքյալներն էլ ձեռք դրեցին նրանց վրա, ձեռնադրեցին նրանց»։ Կարող եք այս ձեռնադրության պատկերներին հանդիպել նաև Գործ Կարաքելոց 13-ի 3-րդ համարում, 14-րդ գլխի 22-րդ համարում։ Ձեռնադրվող անձը, ով պիտի լինի ձեռնադրվողը, պետք է լինի ժողովրդի միջից ընտրված անձը, լինի ուսյալ, կրոնական գիտելիքների, աստվածաշնչի գիտակ, առողջ և արու անձ, ամբասիր ընտանիքի զավակ, մկրտված և դրոշմված։ Ձեռնադրությունը նույնպես անկրկնելի և անջնջելի է։ Անջնջելի է, որովհետև ձեռնադրող եպիսկոպոսը միայն միջոց է, իսկ ձեռնադրողը ինքը շնոր տվողը ինքը Աստված է, ինչպես որ նախապես ասացի, ուրեմն հնարավոր է, որ ձեռնադրվող անձին հետագային իր սխալ ընթացքի համար դադարեցնեն իր հոգևոր ծառայությունը, բայց ինքը իբրև քահանա ձեռնադրված անձ չի կարող դադարել որպես այդպիսին լինելուց, ինքը մշտապես Աստուծո առջև քահանա պիտի լինի, ձեռնադրված պիտի լինի։
Ձեռնադրող եպիսկոպոսական ձեռնադրողը եպիսկոպոսական աստիճան պետք է ունենա անպայման։ Կան ձեռնադրության 3 աստիճաններ, գլխավոր 3 աստիճաններ՝ սարկավակություն, հաջորդը որն է։ Քահանայություն, հաջորդը եպիսկոպոսություն։ Մնացած ավելի սարկավակությունից ցածր ավելի խոնար աստիճաններն են՝ դպրական, ուրարակիր, կիսասարկավակ եւ այլն, բայց կամ վարդապետական աստիճաններ նույնպես կան, սրանք փոքրիկ խոնար տվչություններ են, ձեռնադրություն եւ տվչություններ են, բայց եկեղեցու 3 գլխավոր ձեռնադրությունները սարկավակական, քահանայական եւ եպիսկոպոսական ձեռնադրություններն են։ Մինչև սարկավակությունը ներառյալ բոլոր խոնար աստիճանները ստանում են միայն ձեռնադրություն, իսկ քահանան եւ ավելի բարձր աստիճանները ստանում են նաեւ օծում։ Ուրեմն սարկավակները ընդհանրապես եկեղեցում քահանայի օգնականներն են, հոգևոր օգնականներն են։ Նրանք իշխանություն են ստանում ավետարանը կարդալու, վերաբերում անելու, եկեղեցու ամեն ներքին մաքրությամբ եւ կանոններով, կարգ ու կանոններով սպառվելու, այսինքն հոգևորականի աջ ձեռքն են հանդիսանում։ Քահանան երկու տեսակ սարկավակության երկու տեսակ ունենք մեր եկեղեցում՝ ուսակրոն սարկավակներ կամ չամուսնացած ներողություն սարկավակներ եւ ամուսնացած սարկավակներ։ Ովքեր որ ամուսնացած են, բայց ծգտում են քահանայության, նրանք իրենց ուսումով եւ այլն առաջանում են եւ գնում դեպի քահանայության։ Ովքեր որ չեն ցանկանում քահանայանալ, մնում են իրենց եկեղեցիներում եւ շարունակում են իրենց հոգեոր գործունեությունը։ Քահանայությունը նույնպես մեր եկեղեցում երկու տեսակ է՝ ամուսնացած քահանայություն եւ ուսակրոն քահանայություն։ Ուսակրոն քահանայությունը, ուսակրոն քահանան աբեղա է կոչվում եւ ամուսնացյալի եւ ուսակրոնի տարբերությունը այն է, որ քահանաները ամուսնացյալ ներողություն քահանաները նշանակում են ծուխերի վրա եւ ծխական հովիվներ են դառնում, իսկ աբեղաները ավելի բանական կյանքի մեջ, ավելի իրենց գիտական աշխատանքներով են զբաղվում։ Ուրեմն քահանան իրավունք է ստանում բոլոր ծեսերը կատարելու, նաեւ պատարակ մատուցանելու, հիվանդի վրա ձեռք դնելու, բայց իրավունք չունի քահանան ձեռնադրություն օրինակ կատարելու, ձեռնադրության կարգը միայն եպիսկոպոսին է դրված։ Ուրեմն եպիսկոպոսը բարձր աստիճանն է եկեղեցական կարգի, եպիսկոպոսները իրավունք ունեն քահանաներ ձեռնադրել, սարկավակներ ձեռնադրել եւ նրանցից բարձր, արդեն եպիսկոպոսներից բարձր միայն կաթողիկոսն է, հայրապետն է, որ իրավունք ունի եպիսկոպոս ձեռնադրել, եթե իր կողքին ունի 2 առընթերական եպիսկոպոսներ։ Եպիսկոպոսները թեմերի առաջնորդներն են կամ սյուներն են եկեղեցու, նրանք թեմական իշխանություններ ունեն, եպիսկոպոսական իշխանություններ ունեն, ինչպես ասացի արդեն, նույնիսկ ձեռնադրություններ կատարելու, իսկ միայն եպիսկոպոսը չի կարող միուրոնորդներ, միուրոնորդության շնորը դրված է հայրապետին, կաթողիկոսին, այսինքն եպիսկոպոսա պետին։ Ուրեմն կաթողիկոս ձեռնադրում եւ օծում են 12 եպիսկոպոսներ միասին եւ Սուրբ Միուրոնը ապվում է կաթողիկոսի գագաթին, այսինքն գլխին, եւ Սուրբ Հոգու շնորհների հեղմամբ նրա միջոցով նաեւ հավատավոր իր ժողովրդին եւ համայնքին։ Եվ միայն կաթողիկոսն է, որ իրավունք ունի ազգային եկեղեցական ժողովներ հրավիրելու, Միուրոն օրհնելու, այս եւ ընդհանրապես եկեղեցական, ազգային եկեղեցական կարևոր խնդիրներ լուծելու։ Ձեռնադրությունները կատարվում են պատարակի ընթացքում։ Անցնենք 6-րդ խորհրդին եկեղեցու՝ Սուրբ Պսակ ամուսնության։ Այս խորհրդի շնորհիվ
արսնացում եւ փեսացում իրենց միության խոստումը եկեղեցու մեջ Աստուծո առաջ են բերում եւ քահանայի միջոցով Աստուծո օրտնվելով դառնում են մեկ մարմին։ Ամուսնությունը զույգերի միջև սիրո եւ նվիրումի ամբողջությունն ու գագաթնակետն է։ Աստվածաշնչի մեջ եկեղեցին նմանեցվում է հարսի, իսկ Քրիստոս փեսայի։ Եվ ինչպես որ Քրիստոս իր եկեղեցու հետ անբաժան միություն է, այդպես էլ կին ու տղամարդ դառնում են մեկ անբաժան միություն։ Առաքյալը հրամայում է կանանց սիրել իրենց ամուսիններին, ինչպես որ Քրիստոս սիրեց իր եկեղեցուն եւ իր անձը տվեց կամ մատնեց նրա համար, Եփեսացիս 5-րդ գլուխ 29-րդ համար։ Իսկ ամուսիններին էլ խորհուրդ ասում է, որ պետք է ամուսինը թողնի իր հորն ու մորը եւ իր կնոջ հետ միանա։ Եվ երկուսը պետք է լինեն մեկ մարմին, քանի որ Աստված է նրանց միացնողը։ Կարող եք համատել Մատթեոսի ավետարան 18-րդ համար 5-ից 18-րդ գլուխ 5-ից 6-րդ համարները։ Ուրեմն այս խորհրդի հիմքը գալիս է ծննդոց գրքից նախ, ինչպես նաև Կանա քաղաքի հարսանիքի Քրիստոսի ներկայությամբ եւ օրհնությամբ։ Քրիստոս գնաց Կանա քաղաքի հարսանիքը եւ օրհնեց իր այցելությամբ այդ հարսանիքը։ Ուրեմն պարտադիր է, որ ամուսնության թեկնածուները տղամարդ եւ աղջիկ լինեն, քրիստոնյա, մկրտված եւ դրոշված, եւ պետք է լինեն չափահաս։ Տղամարդը տան գլուխն է, իսկ կինը տան սիրտը։ Հետևաբար երկուսը միասին սիրով միացած պետք է լցվեն իրենց նոր տան, նոր ընտանիքի շինության եւ բարեկարգության գործին։ Այս ընտանիքը իրենց կազմել է, այդ փոքրիկ ընտանիքը եկեղեցու մանրակերտն է հանդիսանում։ Ուրեմն եկեղեցին, ինչպես որ եկեղեցին պետք է պտղաբեր լինի, ընտանիքը նույնպես լցված է դրան, պտուղներ տալու, հավատքի գործերով, իրենց զավակա ծնունդիամ կամ պտղաբերությամ եկեղեցին զարդարելու։ Ծեսը կատարվում է եկեղեցու մեջ նորից եւ ժողովրդի ներկայությամբ։ Գաղտնի կատարված ծեսը անվավեր է համարվում։ Եթե գաղտնի կատարված հարսանիք կա, որ ժողովուրդը ներկա չի եղել, ուրեմն այդ ծեսը կարող է անվավեր համարվել։ Եկեղեցու կողմից կատարվող ամուսնությունը քաղաքային իշխանությամբ չի կարող արձակվել, այլ միայն բացառիկ դեպքերում նորից եկեղեցին կարող է այդ ամուսնությունը լուծել։ Սա առանձին մեծ թեմա է, որ չեմ ուզենա այս ընթացքում դրան անդրադառնալ, բայց եթե հարցեր ունենաք, հարցեր կտաք, ես կպատասխանեմ հետո։ Եվ վերջին խորհուրդը, կարգիվանդած։ Կարգիվանդած այն խորհուրդն է, երբ հոգևորականը հիվանդին այցելելով, ձեռք դնելով, ավետարան կարդալով եւ աղոթներով Աստուծո բժշկություն եւ ապաքինում է խնդրում հիվանդի համար։ Խորհրդի երկրորդ կարևոր նպատակն է հիվանդին խոստովանեցնելը, զղջման առաջնորդելը եւ հաղորդության ու աղոթների միջոցով նրան Աստվածային սիրով, հավատքով եւ հույսով լցնելը։ Անկախ նրանից հիվանդը մահամերձ է, թե ոչ, այս խորհուրդը անպայման կատարվում է։ Խորհրդի շնորհիվ հիվանդը կամ Սուրբ Հոգով լցված զորացած ապաքինվում է, կամ մաքրված սրտով ավանդում է հոգի։ Այս խորհուրդը մյուսների նման հիմնված է Քրիստոսի խոսքի վրա, Մատթեոս 10-րդ գլուխ 1-ից 2 համարները, որ բացեք, կկարդաք. Հիսուս իր քով կանչելով 12 աշակերտները, անոնց իշխանություն տվավ իղծ ոգիներուն վրա, որպեսզի զանոնք հանեն եւ ամեն ցավ եւ հիվանդություն բժշկեն։ Ուրեմն Աստված նաեւ քահանաներին կամ ձեռնադրված հոգեորականներին իշխանություն է տալիս ամեն տեսակ ցավերը բժշկելու եւ հոգեոր նաեւ բժշկություն կատարելու։ Գործ Կարաքելոցի մեջ էլ կարդում ենք, որ առաքյալները աղոթում եւ ձեռք էին դնում հիվանդների վրա եւ բժշկում էին նրանց։ Եթե բացեք Գործ Կարաքելոց 5-ի 16-րդ համարը եւ
28-ի 8-ից 9-րդ համարները կարող եք տեսնել։ Հիվանդությունը երբեմն կարող է լինել մեղքի հետևանք, երբեմն արտաքին պատճառներ կարող ունենալ։ Քրիստոս, երբ բժշկում էր հիվանդներին, նրանց ասում էր. Գնա եւ այլևս մեղք մի գործիր, չէ՞։ Նույն ձևով եւ Քրիստոսի հետևողությամբ այս կարգը մեծապես ուղղված է նաեւ հոգեոր բժշկությանը, որպեսզի անձը ամուր հավատքով նա Աստուծո հետ կապված եւ մեղքերից հեռուննա, որպեսզի հիվանդությունների մեջ չընկնի։ Ին ժամանակներում կար նաև յուղի գործածությունը, հիմա այս ձևը պահպանվել է օտար եկեղեցիների մեջ։ Մեր մեջ տեսնում եմ, որ շատերը գնում են, օրինակ, Նեկտարիոս եկեղեցի, այնտեղից յուղ են բերում, իրենց հիվաններին են քսում եւ այլն։ Մեր եկեղեցու մեջ շատ չի պահպանված այս յուղի օծման արարողությունը, ինչի համար, որովհետեւ արդեն մարդը քրիստոնյան իր 13 մասերով, իր բոլոր զգայարաններով օծված է Սուրբ Միրոնում։ Հետևաբար սա ամենամեծ խորհուրդն է, Սուրբ Հոգու հեղման խորհրդանիշն է եւ իրողություն է սա, հետևաբար որևէ յուղ դրան չի կարող փոխարինել։ Այդ է պատճառը, որ մեր եկեղեցին այս տեսակ յուղ օրդնության բաների մեջ շատ չունի այս տեսակ արարողություններ, չնայած ունենք ոտնլվայի ժամանակ յուղի օրդնությունը, ջուրի եւ յուղի օրդնությունը, երբ որ ոտերը լվանում են եւ ոտքերը նաեւ օծում են այդ յուղով, սակայն սա Քրիստոսի ոտնլվայի խորհուրդն է առավելաբար կատարվում։ Ուրեմն եւ երկրորդ պատճառն էլ այն է, որ ճիշտ է, որ առաքյալները ճիշտ այս պատճառով յուղ էին օգտագործում երբեմն, բայց Քրիստոս ինքը չէր գործածում։ Հետևաբար իբրև արդեն փոփոխված կարգ եկեղեցու մեջ ունենք արդեն Սուրբ Միրոնի գործածությունը, հետևաբար սովորական յուղի գործածությունը դուրս է մնացել եկեղեցու միջից։ Այսքանը թերևս մեր եկեղեցու 7 խորհուրդների մասին։ Եթե հարցեր ունեք, փորձեցի կարճ համառոտ անել, որտեղ ամեն մի խորհուրդը մեծ թեմա է, կարող ենք դրա մեջ ամեն մի խորհրդին առանձին օր տրամադրել, առանձին ժամ տրամադրել, բայց այսքանն էր մեր ժամանակը, եթե պետք է սահմանափակել։